Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Այսօր ես Ժողովուրդ օրաթերթից եմ, այսօր տեղեկացրեցին, որ հարակից տարածքներում գտնվող, կանգնեք ոտք խնդրեմ։ Հարակից տարածքներում գտնվող Հիմա եկել ենք գտնենք այդ շեմքի սեփականատիրոջը։ Բայց ինչու են ձեր անունը տալիս։ Որովհետև փորձում են իմ մասին վատ տպավորություն ստեղծել, փորձում են ներկայացնել, փորձում են այս դրա բանը հաշվին ինչ-որ առավելություններ ստանալ, բայց այդ շենքերի սեփականատերերը ու այն մարդիկ, ովքեր նման բան են ասել, պատասխան են տալու, ես ձեզ խոստանում եմ։ Ես հիմա դրա համար եմ եկել։ Եկեք իրար հետ գտնենք։ Այո։ Պարոն Սիմոնյան, իսկ ինչու է ձեր անունը շրջանառվում, այլ ոչ թե մեկ ուրիշի։ Չհասկացա։ Ինչու է մենակ ձեր անունը նշվում, ոչ թե մեկ ուրիշի։ Չեմ կարող ասեմ, որովհետև երևի ես շատ մարդու ոտք եմ տրորում։ Կոնկրետ ում։ Կոնկրետ բոլորի։